Հայ առաքելական եկեղեցին ունի 132 կաթողիկոս, որոնցից յուրաքանչյուրի ազգային եկեղեցական գործունեությունը միահյուսվում է հայոց պատմության հետ և դառնում դրա անբաժանելի մասը։ Հայոց առաջին կաթողիկոսը Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է, որին նվիրված հայ եկեղեցին հիշատակության երեք օր ունի։ Ապրիլի 5-ին հայ եկեղեցին հիշատակում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտը Խոր Վիրապ։ Խոր Վիրապը միջհայոց նվիրական սրբավայր լինելը Արտաշատի արքունական բանտն էր, որը նաև կոչվում էր մահվան դատապարտվածների գուբ կամ հայտնի էր Վիրապ Արտաշատու անվամբ։ Գրիգոր Լուսավորիչը հրաժարվելով երկրպագել Անահիտ դիցուհուն Տրդատ III արքայի կողմից ենթարկվում է սոսկալի չարչարանքների, բայց հավատարիմ է մնում Աստծուն, աշխարհի փրկչին և արքայի կամքով նետվում է մահապարտների համար նախատեսված վիրապը, ուր մնում է 13 տարի։ Հայ եկեղեցին Մեծ պահքի 6-րդ կիրակի նախորդող շաբաթ օրը հիշատակում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտն ի Վիրապ։ Այդ օրը հավատացյալները ուխտի են գնում Խոր Վիրապ, մասնակցում Սուրբ Պատարագին և հաղորդ լինում Սուրբ Էջմիածնից հատուկ այդ օրվա համար Խոր Վիրապ բերված հայոց եկեղեցու եզակի սրբություններից մեկին՝ Լուսավորչի մասունքին, որով էլ նույն օրը ջուր է օրհնվում և բաշխվում հավատացյալ ժողովրդին։